Հայկական ճամաններին Բաքվի ցանկացած սադրանքի հետևում։ Կամ թուրքական ականջներ են երևում, կամ բացահայտ աջակցություն։ Այդպիսիլ եղել է միշտ։ Հայաստանի ու հայության դեմ պայքարի հակահայկական հրետորաբանության եւ ակտիվ քարոջության հետևում թուրք-ադրբեջանական տանդեմի համակարքված գործողություններն են։ Սպյուրքում էլ verջին 15 տարում բավական ակտիվ եւ համակցված են աշխատում։ Ադրբեջանական լոբին համեմատած թուրքականի ավելի թույլ է, բայց Անկարան բաց հարթակ ֆինանսական եւ լոգիստիկ հսկայական հնարավորություններ է տրամադրում կրծեր եղբորը։ Սա իհարկե քննարկման ուրիշ թեմա է, թուրքերը հենց այնպես անվճար ոչինչ չեն անի ադրբեջանցին համար։ Կան նաեվտային ֆինանսական շահեր դեպի Միջին ասիա դուրս գալու խնդիր եւ այլն։ Իսկ հartz այս անգամ այն է, որ ադրբեջանի վերջին սադրանքին Թուրքիան էլի խառնվում է և բացահայտ անկաշկանդ իր դիկորոշումը հայտնեց նելսուկ լինելով ադրբեջանին։ Սա արդեն որ 100-րդ ապացույցն է, որ անկարան երբեք ու երբեք չի կարող որևէ ձև ներգործություն ունենալ Արցախա-ադրբեջանական հակամարտության կարգավորման գործում։ Այսինքն կարող է ունենալ, եթե չմասնակցի եւ չխանդարի process-ին եւ չի կարող Երևանի հետ հարաբերությունները կարխավորել նախապայմանների լեզվով։ Ինչով է տարբերվում թուրքական այս անգամվա աջակցությունն Ադրբեջանի նախկիններից։ Մեկ գլխավոր ներքաղաքական գործոնով։ Թուրքիայի նախագահի վարկանիշն անկում է ապրում։ Թուրքական հասարակությունը մոբիլիզացելու լավագույն տարբերակը արտաքին թշնամու կերպարի շուրջ համախմբումն է։ Հայերը ակամայից թուրքական կոնսոլիդացիայի գործոն են դարձել։ Եվ Սլակն արտաքին ճշնամուտը մուղելը Թեկուզևաննիշան, բայց երկրի ներսում իշխանության խնդիրը լուծում։ Երբ 12 տարի առաջ Երևանն ու Անկարան ֆուտբոլային դիվանագիտությունը էին խաղում, Էրդողանի վարկանիշը, որը հասել էր գագաթնակետին, քանի որ տնտեսական մեծ ռեֆորմերներ իրականացում սկսեց միանգամից իջնել։ Վրա հասավ ադրբեջանական տնտեսական լոբին, Բաքվում շինարարական եւ նավթագազային դաշտը տրամադրեց Թուրքիային։ Հետո Էրդողանը քիհիշեք, Կարսում հայ-turkական հնարավոր բարեկամության արձանակ հանդեց եւ ցույց տվեց որ հայերի հետ ոչ մի հարաբերություն քան դեռ ադրբեջանցի իղփայլերին նեղում են։ Հիմա Թուրքիան պիտի երկար մտածեն որովևէ կայլի գնալուց առաջ։ Խոսելը կը խոսեն, սպառնալը կը սպառնան, մեճը բան լինի։ Հիշենք մեր երկրի պաշտոնական դիկորոշումը ադրբեջանի տարածքով անցնող էներգետիկ խողովակների վերաբերյալ այս տարածաշրջանում անցնող նավթագազային, այսպես ուրումեն այդ մուղերը, որոնք որ ունի Ադրբեջանը, միջազգային ընկերություններն են պատկանում, թող միջազգային ընկերությունները վստահ լինեն, որ Հայաստանի հանրապետությունը անվտանգության երաշխավոր է եւ ոչ թե սպառող։ Հայաստանի հանրապետությունը ավելի լավ կարող է ապահովել դրա անվտանգությունը, այլ ավելի լավ, քան որևէ մեկ այս տարածաշրջանում։ Այդքան հստիս բավական է, որպեսի թուրքերն ու միջազգային հանրությունը հասկանան հարցի լրջությունն ու համապատասխան հետևությունները։ Յաշմա Յաշմա գորացին բանը փուչ դուրս եկավ։ 2016-ի ապրիլի նոկաուտը դաս ճեղավ իրancs։ Իրենց հիմա էլ հուլիսի ապաերազմական գործողություններում համոզվեցին, որ հայկական բանակի դեմ խախտում են։ Անկարայում էլ հասկացան, որ տարիներ շարունակ իրենց հրահանգիչների դասիարակաց եւ պատրաստված յաշմաները ինչպես նաեւ Զաքիր Հասանովի բանակը անզոր հետ իրություն անել ու անվտանգ պահել միջազգային էներգետիկ խողովակները։ Շրջանառության մեջ դրվեց մի թեզ կամ տեղեկություն, թե իբր Սիրիայում Թուրքիայի հովանավորությունը վայելող աբեջական խմբավորումներին Անկարան տեղափոխում է հայ-ադրբեջանական սահման։ Շատ վախենալու ինֆորմացիա։ Աննասարքսյան, ինֆորմացիոն սադրանք թե Արցախը քննրուց։ Թուրքիան պատրաստվում է Սիրիայում մնացած ահաբեկիշներին ուղարկել Ադրբեջան-Հայաստանի դեմ առաջին գծում կռվելու համար։ Լուրը տարածված ղիրակի ռուսական մամուլում ստաց նախփюра քրդական Ֆրատ-Լերատվական գործակալություններ Սիրիական ջենջերից, ռաջուի եւ աֆրին քաղաքներում բացվել են վարձկանների հավաքագրման կետեր։ Գրողայինների հետ պայմանագիրը կնքվելու է 6 ամսով, երկարաձգելու հնարավորությամբ, իսկ վարձատրությունն ամսական կկազմի 3500 դոլար։ Ավելի ուշ Թուրքիան ու Ադրբեջանը հերկեցին մարդակերի համբավ ունեցող գրողինները չեն կրվել ադրբեջանական բանակում։ Դա կեղծիք է, գեղարվեստական ժանրից։ Փորձագետների խոսքով Ջնդերես, Ռաջու եւ Աֆրին քաղաքները Թուրքիայի համար ունեն ռազմավարական նշանակություն, քանի որ թուրքական բանակն այնտեղ մտել է ռազմական գործողությունով։ Մասնագետները հավատում են, որ Թուրքիան կշարունակի ամրապնդել այդ շրջանների ապստամնությունը եւ տարածքը հսկող գրողայիններին՝ չուղարկի Ադրբեջան։ Փորձագետները կարծում են, որ այս լուրը parzapas հակաթուրքական խորհրդություններ։ Իրականում թեմային պետք է շատ նոր տվերաբերել, որովհետեւ Ադրբեջանը որտես այդտիսին ունի իր հա անձնական պաշարներ ահաբեկիչների որոնց կարելի առաջնագից ուարգել կարիք ունի Թուրքիայի օկնության Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը կարծում է պետք չէ լուրն անտեսել աշխնամու նկատմամբ զգոնությունը չի կարելի թույլացնել լուրը ինքնին շատ կարևոր է եւ կարծում եմ պետք է այլ ավելի մեծ ուշադրություն դարձնել եւ Թուրքիայի առանց արքելակների գործունեությունը գործելա ոչ է եւ ահաբեկիչներին իր քաղաքական նպատակների համար ղիրառումը Արցունը ինձ եւս մեկ անգամ պետք է դրծի ավելի զգոն դինել։ Ռազմական փորձագետ Արցուն Հովանեսյանը վստահ է, հայկական բանակը մտահոգվելու կարիք չունի, քանի որ լուսումը իր արժchev դրած ֆխնտիրը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պատրաստ են մեր սահմանների ուրում անվտանգության ապահովումը, ապահովմանը անկախ նրանից դրանք թուրք զինյալներ են, չգիտեմ, մամետական ծայրահեղականներ են, թե ադրբեջանական զինված ուժերի զին ցարայողներ են։ Վարչականներով սեփական բանակը համալրելու մեծ փորձ ունեցող ու Ադրբեջանը կգնա նման քայլի թե ոչ հստակ չէ, բայց մասնագետները վստահեցնում են ահաբեկիչների մուտքը բանակ առաջին հերթին վնասելու է հենց իրենց։ Աննա Սարգսյան, Armnews